Բարև ձեզ, Հայաստանում կրթության ոլորտը տասնամյակներով տարատեսակ փոփոխությունների չվերջացող փուլում է համավարակ ապա և պատերազմը նոր մարտահրավերների առաջ կանգնեցրեց համակարգը։ Այսօր Հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույց շարքի մեջ հյուրը կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը, պարոն Խաչատրյան, շնորհակալություն մեջ հրավերին արձագանքելու համար։ Կրթության ոլորտի չընդհատվող ձախողումների պատճառը ձեր գնահատմամբ այն է, որ փոփոխությունները արվում են ոչ թե համակարգային, այլ հատվածական, փոխվում են քննությունների տրամաբանությունը, բուհական համակարգում է այս բանանում չափորոշիչներ, սակայն ամբողջ համակարգին գործը չի հասնում, ձեր կարծիքով պատճառը ո՞րն է։ Տեսեք, եթե մի փոքր հետ գնանք, երբ որ սկսեցին կրթական բարեփոխումները, այն ժամանակ կար այդպիսի ընկալում, որ բարեփոխումը մի բան է, որ դու նայում ես աշխարհի լավագույն երկրներին, ինչ փորձ կա, եւ այդ փորձը ներկրում ես քո երկիր։ Եվ դրա համար սկզբնական շրջանում մենք ոգևորվեցինք այդ մոդելով, որ արդեն կան լավ մոտեցումներ, այո, մանավանդ դրա համար կար նաև ֆինանսավորումներ, եւ որոշեցինք, որ եթե դրսից ներկրենք բարեփոխումները, ապա կրթական համակարգը լավը կդառնա։ Եվ նույնիսկ խոստումներ եղան, որ մեզ պետք է ընդամենը 10 տարի սպասել, որովհետեւ ամեն ինչ փոխում ենք եւ 10 տարի հետո լավ է լինելու։ Բայց իհարկե այս մոտեցումը սխալ էր։ Իհարկե օբյեկտիվորեն ես հասկանում եմ այդ իրավիճակը, որտեղ ինքս էլ այդ ժամանակ արդեն զբաղվում էի կրթության հարցերով, Ֆուկույամայի գրքից հետո, երբ որ Ֆուկույաման գրեց պատմության վերջը գիրքը, ամբողջ աշխարհում կար այդ մոտեցումը, որ ամեն ինչ պետք է արևմտականացնել, այսինքն Ֆուկույաման ասում էր, որ պատմությունը ավարտվեց, որտեղ խորթային համակարգը փլուզվեց եւ հաղթող դուրս եկավ արևմտյան համակարգը։ Եվ հիմա եթե դուք բոլորդ արևմտյան համակարգը դնեք ձեր կրթական համակարգերում, ամեն ինչ լավ կլինի։ Կար այսպիսի նաեւ համաշխարհային տենդենց եւ բոլոր հետխորհրդային, հետսոցիալիստական ճամբարի երկրները, Ռուսաստանը այդ թվում, նույն տրամաբանությամբ սկսեցին առաջարկել։ Ես հիշում եմ նույնիսկ այդ տարիներին Ռուսաստանում հրապարակվեց կրթության օրենք, որը աշխարհի ամենադեմոկրատական օրենքներից մեկն էր, այսինքն այդ ժամանակ բոլորը հավատում էին այդ մոտեցմանը, բայց կամաց-կամաց մենք հասկացանք, որ այդպես չէ, որ այդ մոտեցումը բարեփոխումներ բերելու չի աշխատում։ Եվ արդեն Մենք կամաց-կամաց հասկացանք, երբ դա տեղի ունեցավ։ Մենք հասկացանք, կանկեղծ ասած, մենք դեռևս ի նկատի ունեմ Հայաստանում դեռ այդքան էլ չենք հասկացել։ Ես ի նկատի ունեմ, որ մոտավորապես 10 տարի առաջ, երբ որ սկսեցին աշխարհում խոսել ֆինական հրաշքի մասին, որ Ֆինլանդիայի կրթության համակարգը շատ լավն է, ֆինլանդացի փորձագետները զգուշացնում էին, որ շատ մի ոգևորվեք մեր կրթական համակարգով, որովհետև այդ կրթական համակարգը կարող է ձեր երկրում չգործի։ Եվ իսկապես, երբ որ նայում ենք այդ տարիներին տարբեր երկրներ, օրինակ, երբ որ նայում ենք Հարավային Կորեան, Ճապոնիան, Չինաստանը, եւ որոնք նույնպես կրթության առաջատարներ են, եւ մյուս կողմից նայում ենք, ասենք, Ֆինլանդիան, Էստոնիան, Կանադան, այս համակարգերը շատ տարբեր են իրարից։ Այսինքն, բայց իրենք համարվում են լավ համակարգեր, ինչու, որովհետև այդ համակարգերը հիմնված են տվյալ ժողովրդի կարիքների եւ տվյալ երկրի առանձնահատկությունների վրա։ Պարոն Խաչատրյան, գնահատված են մեր ժողովրդի կարիքները կրթության առումով։ Դուք կարծեմ անկախությունից ի վեր հետևում եք այդ գործընթացին, կա որևէ մոդել, որը ձեր կարծիքով կարող է աշխատել Հայաստանում արդյունավետ։ Կարծում եմ կա, բայց ցավոք սրտի մենք այդպես չենք մտածում կրթության ոլորտում։ Մենք կրթության ոլորտը դիտում ենք շատ նեղ մի ոլորտ։ Իմ կարծիքով հետևյալն է դա. Հայ ժողովուրդը բավական պարադոքսալ ժողովուրդ է, այսինքն, օրինակ, արևմտյան ժողովուրդը ունի իր կողմնորոշումները, արևելքը ունի իր կողմնորոշումները, մեզ մոտ երկուսն էլ կա։ Ես նկատում եմ, որ ինչ որ հարցերում մենք շատ անհատապաշտ ենք, որովհետև պետությունը հոգ չի տանում քաղաքացիների մասին, եւ ամեն քաղաքացի ինքը դառնում է պետություն
իրեն հրճակում է պետություն եւ մեզ մոտ այդ անհատապաշտական մոտեցումը կա։ Բայց մյուս կողմից մենք նաեւ խորքային առումով կոլեկտիվ ժողովուրդ ենք, այսինքն մեզ մոտ դեռևս կա այդ համայնքային ապրելակերպը, սոցիալական այդ խմբային մոտեցումը, հա, երկուսն էլ կա։ Եվ կարծում եմ, որ Հայաստանի կրթական համակարգը պետք է հիմնվի այս երկու բևեռները խելամիտ օգտագործելու վրա։ Այսինքն մենք չենք կարող գնալ արևմտյան այդ անհատապաշտական համակարգով, որովհետև մեր մշակույթում բավական կոլեկտիվիստական համայնքային էլեմենտներ կան։ Մյուս կողմից էլ մենք այդ համայնքային էլեմենտներն էլ եթե միայն թողնենք, դա էլ է վտանգավոր։ Հետևաբար մենք պետք է առաջնորդվենք հասարակության ամենահայտնի եւ գործող օրենքներից մեկով, դա հակադրությունների միասնության եւ պայքարի օրենքն է, հա, հայ ժողովրդը Խաչմերուկում գտնվելով քաղաքակրթություններ, ինքը այդ երկու քաղաքակրթություններից էլ ինչ որ բաներ վերցրել։ Գործնականում ինչպես եք պատկերացնում դա։ Գործնականում օրենսդրական փոփոխություններ են, որոշումներ են, ինչ որ հեղափոխական լուծումներ են։ Ոչ, ոչ։ Այսինքն այստեղ մեզ պետքա համակարգաշինություն, հա, որովհետև այնինչ Հայաստանում պետք է տեղի ունենար անկախությունից հետո, համակարգերի կառուցումը։ Մենք, այսպես ասենք, կրթության ոլորտում եւ ոչ միայն կրթության, պետք են այսպես շինարարական, կառուցողական մտածողությամբ մարդիկ, ոչ թե մարդիկ, որոնք կնայեն, որ երկրից ինչ կարող ենք ներգրել, հա, մարդիկ, որոնք կարող են այսպես հիմքից համակարգ կառուցել, որտեղ այն համակարգերը, որ մենք այսօր ունենք, ըստ էության չաշխատող կեղծ համակարգեր են։ Դրա համար իմ կարծիքով մենք պետք է համակարգային մտածողություն եւ այդպիսի մտածողությամբ առաջնորդվող ռեկավարում։ Ասացիք, որ համակարգային փոփոխությունը լուրջ անհրաժեշտ, համակարգային փոփոխություն անում է մարդը։ Ունենք մենք մարդկային նման ռեսուրս, մարդիկ, որոնք կարող են անել այդ համակարգային փոփոխությունը եւ ոչ թե սպասել, թե որտեղից ֆինանսական որևէ հոսք կլինի, որ փորձեն այսպես հատվածական ինչ-որ բաներ փոփոխություններ անել։ Մարդկային ռեսուրս կա, բայց տեսեք մենք ինչ արեցինք, ինչքան դաժան վարվեցինք մեր կրթության եւ երեխաների հետ։ Մարդկային ռեսուրս կա, բայց տեսեք կրթության ոլորտը տասնամյակներ շարունակ եւ այսօր էլ շարունակում է մնալ որպես սոցիալական ոլորտ, որտեղ ասենք, եթե ինչ որ մեկը համալսարան է ավարտել, կարող է հանգիստ աշխատել կրթության ոլորտում, հա, այսպիսի ընկալում կա, որ պարտադիր չի դու կրթության մասնագետ ունես համալսարանի դիպլոմ, կարևոր չի ինչ ոլորտից է, կարող ես հանգիստ կրթության ոլորտում բարձր պաշտոն զբաղեցնել, առանց ճանապարհ անցնելու, առանց փորձ ձեռք բերելու, եւ այսպես տարիներ շարունակ կրթության ոլորտը ծառայեց որպես աշխատանքի տեղավորման բյուրո։ Դա սկսվում էր ամենացածր օղակներից, այսինքն դպրոցում լաբորանտ ընդունելուց մինչև հասնում էր նախարարի մակարդակ։ Եվ դրա համար մենք այսօր ապա պրոֆեսիոնալացրեցինք կրթությունը։ Օրինակ մենք այս տարիների ընթացքում ունեցել ենք տասնյակ մարդիկ, որոնք օրինակ լույս հիմնադրամի դրամաշնորներով արտասահմանի լավագույն բուհերում սովորել են կրթության կառավարում եւ այսպիսի մասնագիտություններ, բայց այդ մարդկանց ներուժը որևէ կերպ չօգտագործվեց, այդ մարդկանց մեծ մասը նույնիսկ հիմա Հայաստանում էլ չեն, որովհետեւ մի տեսակ մոբիլիզացիա չարվեց, հա, կրթությունը սիրում է կենտրոնացում, սիրում է համերաշխություն, սիրում է համախմբում։ Ես չեմ հիշում ինչ որ մի պահ, որ Հայաստանի կրթության ոլորտում եղել է համախմբում։ Չի եղել, միշտ ինչ որ ինտրիգներ, այս կուսակցությունը, այն կուսակցությունը, հիմա նախարարը մերոնցից է, հիմա ձերոնցից է, եւ եթե դուք նայեք կրթության ոլորտը, այդ բոլոր շերտերի մարդիկ կան, այսինքն մարդիկ, որոնք ասենք ՀՀՇ-ի իշխանության տարիներին են հայտնվել կրթության ոլորտում, հետո դաշնակցության, հետո հանրապետական, հետո քաղաքացիական պայմանագրի, այսինքն այս մոտեցումներով կրթության ոլորտը, չգիտեմ, դարձավ մարդկանց աշխատանքի տեղավորելու
ոլորտ։ Նկատի ունեք քաղաքական էլիտան, այսինքն կրթության համար պատասխանատու նաև քաղաքական էլիտան, ինքը հենց կրթության խնդիր ունի, հետևաբար չի կարող իրականացնել այդպես գլոբալ ծրագրեր, ճիշտ հասկացա։ Այո, ես նաև ուզում եմ ասել, որ Հայաստանում մեր քաղաքական էլիտաները միշտ բարձրագույն ելույթներ են ունեցել կրթության մասին, բայց ես չեմ հիշում մի իշխանություն, որը կրթության հարցը դարձրել է քաղաքական օրակարգ։ Ես սա դրական իմաստով եմ ասում, ի նկատի չունեմ դպրոցների կամ ուսուցիչների կուսակցականացում։ Շատ կարևոր է, որ երբ որ դու նոր պետականություն ես կառուցում, կրթությունը դառնա քո քաղաքական օրակարգի մաս, ոչ թե մի բան, որ դե լավ, ասենք, եկեք մենք քաղաքական էլիտայով զբաղվենք քաղաքական տնտեսական բիզնես հարցերով, իսկ կրթություն, մշակույթ, սոցապ, այդ ոլորտները տանք թող ինչ որ մարդիկ յոլա տան։ Այո, այս մտածողությունն է եղել։ Երբեք կրթությունը չի դարձել քաղաքական օրակարգի մաս։ Միշտ սեպտեմբերի 1-ին վերջին զանգին ճառեր են հնչել ուսուցչի տոնի օրը ու վերջ։ Մնացած օրերին կրթությունը մնացել է լուսանցքում։ Այս սա է խնդիրը։ Դրա համար մեզ պետք է հենց այսօր կրթության հարցերը դարձնել քաղաքական օրակարգ, որովհետև համակարգը բավական ծանր վիճակում է։ Բացի այն խնդիրներից, որոնց մասին դուք խոսեցիք, մենք ունենք Հայաստանը, կարծես թե տասնամյակներով ոչ պատրիարք, ոչ խաղաղություն փուլում էր, եւ հիմա մենք նաեւ եւ 2016-ին եւ 2020-ին այս պատերազմներից հետո այսպես փորձեցինք հասկանալ նաեւ թե որտեղ ենք բաց թողել կրթական ոլորտում, բայց կարծես թե կոնկրետ որևէ քայլեր չենք տեսնում եւ չի բացառվում վաղը մյուս օր, չգիտեմ, լինեն պատերազմներ նոր եւ այլն, բայց մենք նորից այդ բուշլատային կալաշնիկովի հրացանը էլի պետք է տանք մեզին որնեն եւ ուղարկենք պատերազմի եւ առանց կրթության այդ համակարգ ունենալու։ Այո, ցավոք սրտի մենք մի տեսակ կորցրել ենք իրականության հետ կապը եւ այդ տեսանկյունից օրինակ ես ակնկալում եի, որ պատերազմից հետո բավական լուրջ քննարկումներ կսկսվեն այն հարցով, թե ինչ դասեր կարող են քաղել այս ամենից, որովհետեւ իհարկե պարտությունը կյանքի մաս է եւ երբեմն անխուսափելի մի բան, որ տարբեր մակարդակներում լինում է, բայց շատ կարեւոր է, թե դու ինչ արձագանք ես տալիս քո ծախողմանը կամ պարտությանը։ Դու դա փորձում ես քողարկես, հա, եւ ասես, դե ոչինչ, եկեք առաջնայինք, անցավ գնաց։ Միևնույնն է, մեզ հաղթողանում։ Ինչ ա պատահել եւ այլն եւ այլն, ինչ որ մեղավորներ փնտրենք բացի մեզնից, հա, բոլորը մեղավոր են բացի մեզնից, այս ձևով չեք կարող ենք առաջ գնալ, այսինքն մեզ այսօր պետք է նստել եւ հասկանալ, ինչն ենք մենք սխալ արել, որտեղ ենք սխալվել։ Եվ այսպիսի քննարկումներ են պետք, որտեղ դու պետք է պարտությունից դասեր քաղես։ Պարտությունը կրթական տեսանկյունից շատ դրական ազդակ կարող ունենալ։ Այսինքն, եթե դու պարտությունը ճիշտ գնահատես, ճիշտ վերլուծես, դասերը քաղես, պարտությունը քեզ կարող է որոշ ժամանակ հետո տանել նորանոր հաղթանակների։ Բայց եթե դու փորձես պարտությունը մոռացության տալ, ինչ որ շեղել, ինչ որ բաներ մտածել, որ մարդիկ չֆիքսվեն այդ ամեն ինչի վրա, այս սա արդեն կարող է լուրջ խնդիր ստեղծել եւ այս առումով մենք բավական վատ ենք արձագանքում։ Ես չգիտեմ ինչից է սա, բայց մեզ հետ տեղի ունեցող ձախողումները տարիներ շարունակ մենք միշտ փորձել ենք կոչել։ Հիմա ես դա միշտ ասում եմ, մեր կրթական համակարգը տարիներ շարունակ խնդիրները կոչել է, ոչ թե մեջտեղ է բերել, այլ կոչել է։ Ո՞վ է համարվել լավագույն տնորեն։ Նա, ով կարողացել է դպրոցում եղած խնդիրները կոչել, որտեղ եթե տնորենը գնար ասեր, հարգելի գործընկերներ, բազմաթիվ խնդիրներ կան դպրոցներում, լավ չի իրավիճակը, իրենք ասեին, եթե չես կարողանում, դինում գրի հեռացի։ Դրա համար բոլոր մակարդակներում, նախարարություն, դպրոցներ, համասարաններ, քոլեջներ, բոլոր տեղերում գրեթե տեղի ունեցել խնդիրները կոչելու
այդ քաղաքականությունը, որովհետև փորձը արվել ցույց տալ, որ նորմալը, այո, իսկ որտեղ խնդիր չկա, մեզ մոտ էլ կա, այսպիսի ինչ որ հերթապահմտքեր էին ասվում, որ ամենտեղ էլ թերություններ կան, բայց մեր համակարգը շատ լավն է, բայց արդյունքում մենք տեսնում ենք, որ այդպես չի, եւ հիմա գոնե ունենանք այդ խիզախությունը եւ կրթական խնդիրները դնենք սեղանի վրա ու բաց քննարկենք։ Պարոն Խաչատրյան, ինչ եք կարծում, որքանով է այս դեպքում կարևոր, չասեմ այսպես քաղաքական գնահատական տալը, բայց հասկանալ ի վերջո լավ, եթե մենք ունենք իրավիճակ, երբ զինվորը կարող էր փրկվել, սակայն հյուսիս հարավը չտարբերելու պատճառով զոհվում է, ի վերջո ով է պատասխանատու, կա այդպիսի մեխանիզմ, որ գուցե մարդկանց պատասխանատվության ենթարկելուց հետո գիտակցությունը փոխվի։ Դա ճանապարհներից մեկն է, այո, պետք է միշտ պատասխանատվության համակարգ գործի երկրում, ցավոք մեզանում չի գործել, կամ գործել է շատ այսպես սելեկտիվ ձևով, այո, պատժվել են սլաքավարներ, շարքային մարդիկ եւ երբեմն նաեւ այսպես անհնազանդ մարդիկ, բայց դա բնականաբար հասարակությունը զգում է եւ դասեր չի քաղում։ Այո, պատասխանատվության համակարգ մեր հասարակությունում չկա։ Եվ սա էլ է կրթական խնդիր։ Ինչ է կրթությունը։ Կրթությունը մեծերի պատասխանատվությունն է ապագայի հանդեպ։ Այսինքն, երբ որ մենք չենք անտարբեր են կրթության հարցերում, դա նշանակում է, որ մեզ չի հետաքրքրում մեր ապագան։ Հա, ինչքան էլ ճառեր ասենք, որ երեխաները մեր ապագան են, չգիտեմ, լուսավոր ապագա եւ այլն եւ այլն, այն ամենայնիվ կրթությունը պատասխանատվություն է ապագայի հանդեպ։ Եվ ցավոք սրտի մենք չենք մտածում այն բանի մասին, որ հիշվենք որպես լավ նախնիներ։ Հա, բոլոր այն երկրները, որոնք կրթության ոլորտը կարևորում են, իրենք ստանձնում են պատասխանատվություն։ Մեզ մոտ ցավոք սրտի պատասխանատվության ինստիտուտ որպես այդպիսին գոյություն չունի։ Հետաքրքիր է, որ անգամ ունենալով կրթության նման որակ, կարելի ասել որակ չունենալով, վերջերս երբ ֆիլմ էի պատրաստում կրթության մասին, դպրոցներից մեկի տնորենը ասում էր, որ անգամ այս դեպքում, իմանալով, որ ոչ դպրոցում, ոչ բուհերում դու չես ստանալու կրթություն, ամեն դեպքում ձգտում են անպայման ավարտել դպրոցը, ավարտել բուհը, սա կրթության հանդեպ մեր սիրո դրսևորումն է, թե այլ այդպես մոտիվացիա կա։ Հա, չէ, սա իմ կարծիքով որոշակի իներցիա է, եւ նաեւ իներցիա ինչի մաստով, որ երկար ժամանակ մեզ մոտ բուհ ընդունվել է դժվար է եղել։ Ի նկատի ունեմ խորհրդային տարիները, 90-ականների սկզբին, երբ որ ընդունելության քննություններից հետո մեծ ցույցեր էին լինում, որտեղ բոլորը ուզում էին ընդունվեին, տեղ չկար, բայց դրանից հետո արդեն բացվեց բուհական համակարգը, հեշտացավ, հիմա մարդիկ այդ իրենց երազանքը, որ ժամանակին ես չեմ ընդունվել, տեղերը քիչ էին, հիմա շատ են, թող երեխաս ընդունվի, դա է, եւ ինչ-որ մրցակցություն կա, որ եթե հարևանի երեխաները սովորում են, մենք էլ պիտի սովորենք, սրանք իներցիոն պրոցեսներ են, իներցիոն։ Մեր կրթությունը այդ իմաստով բավական, այսպես, թղթե կրթություն է, որտեղ այդ նույն համասարան գնալը բան հաճախ ոչ թե գիտելիքի հմտությունների համար է, այլ նաեւ այդ թուղթը ունենալու համար է։ Այս իմաստով իհարկե մենք այդ իներցիայից չենք կարողանում դուրս գալ։ Մեր կրթական համակարգը այդպես իներցիայով գնում է, եւ նույնիսկ որոշ խնդիրներ էլ, որ լուծվում են մեզ մոտ, նույն իներցիայով են լուծվում, ոչ թե ինչ-որ այսպես պլանավորված միջամտությամբ, հա, բոլոր պլանավորված միջամտությունները համարյա ծախողվում են, որտեղ որ իներցիայով ինչ-որ բան գնում է, պատահաբար կարող է հաջողվել, հա, այո։ Մեր կրթության փորձագետներից մեկը ասում էր, որ կրթության ոլորտում արդյունք ստանալու համար անհրաժեշտ է փող եւ նորից փող, ինչը կարծես թե չկա։ Ինչ է կարծում, այդպես փողի հոսք ապահովելով կրթության ոլորտ հնարավոր է խնդիրը կարգավորել, թե ամեն դեպքում նաեւ փողի կառավարման, առհասարակ կառավարման խնդիր ունենք։ Հա, տեսեք, միայն փողով իհարկե չի լինի, որովհետև հիմա եթե մենք օրինակ ֆանտազիայի ժանրում լինենք եւ պատկերացնենք, որ ուսուցչի աշխատավարձը վաղվանից տասնապատկվում է
սա խնդիր չի լուծելու, որովհետև արդեն հիմա դպրոցներ փորձվել են խցկվել այն մարդիկ, որոնց փողա պետք եւ գուցե ավելի վատանա իրավիճակը։ Բայց ես համաձայն եմ, որ առանց զարգացած տնտեսության չի կարող լինել լավ կրթական համակարգ, որովհետև կրթությունը երկրի տնտեսության մասն է։ Դրա համար ես համաձայն չեմ այն հարցի հետ, որ սկզբում պետք է կրթությունը զարգացնենք, հետո նոր տնտեսությունը, որպես կանոն հակառակն է։ Մենք պետք է կարողանանք հասկանալի այսօրվա մեր ներուժը մեծ չի, որովհետև արդեն կրթական մակարդակը ցածր է, բայց ամեն դեպքում, եթե այսօր մենք փորձենք մեր ներուժը համախմբել եւ փորձել տնտեսությունը զարգացնել, դա կբերի արդեն որոշ ժամանակ հետո նաև կրթության զարգացման։ Իսկ եթե մենք հիմա փորձենք կրթությունը զարգացնել, գիտեք ինչ է տեղի ունենալու, տեղի է ունենալու ուղեղների մեծ արտահոսք, որովհետև լավ կրթություն են ստանալու երեխաները, բայց քանի որ քո տնտեսությունը չի կարողանալու այդ մարդկանց նորմալ վճարել, իրենք գնալու են զարգացած երկրների համար աշխատելու։ Եվ հիմա էլ կա այդ տենդենսը, որովհետև բազմաթիվ ընտանիքներ կան, որոնց համար կրթությունը դեռևս կարևոր է, եւ իրենք ամեն ինչ անում են, որ իրենց երեխան ստանա լավ կրթություն։ Երբ որ ստանում է լավ կրթություն, հեշտությամբ ընդունվում է աշխարհի տարբեր համալսարաններ, եւ սա արդեն խնդիր է։ Բայց եթե մենք տնտեսությունը զարգացնենք, մարդկանց մեծ մասը չի ուզենա գնալ ուրիշ տեղ սովորելու։ Նույնը ասենք, տեսեք, Չինաստանն էլ, չէ՞, իր մոտ, իր երկրում կամ Հնդկաստանը, իրանք ստեղծեցին նաև լավ համալսարաններ, տնտեսական զարգացում եղավ, եւ հիմա իրենք որոշ չափով արդեն կարողանում են իրենց ուղեղներին պահել իրենց երկրներում։ Այսինքն աշխատաշուկայի հետ ստեղծության կոնտակտը կարծես մեր կրթությունը դեռևս չունի։ Այո, չունի, որովհետև աշխատաշուկան մեր երկու ասպեկտ ունի, հա, մի ասպեկտը դա որոշակի մասնագիտություններ կան, որոնք համասարանների հետ ուղիղ կապի մեջ են, ասենք օրինակ բժշկությունն է, իրավագիտությունն է, որտեղ դու ասենք որոշակի աշխատանք այդ ոլորտում գտնում ես, բայց մասնագիտությունների մյուս մասում շրջանավարտների 80-90%-ը մի բան սովորում է, լրիվ մի ուրիշ տեղ աշխատում է, հետ էս էլ է մեծ խնդիր, հա, որովհետև աշխատաշուկան հիմա շուկայական է, եւ ըստ էության դու չես կարող կանխատեսել, թե այդ մարդը այդ պահին որտեղ կմտնի աշխատանքի եւ իրեն հենց այդ աշխատանքի համար սովորեցնես։ Դրա համար մենք հիմա ունենք այս իրավիճակը, որ ունենք ֆակուլտետներ, բուհեր, որտեղ շրջանավարտների 90%-ը իր մասնագիտությամբ չի աշխատում։ Հետևաբար նաեւ ռիսկային է բարձրագույն կրթությունը նեղ մասնագիտական անելը։ Ես ավելի կողմնակից եմ, որ հնարավորինս բարձրագույն կրթությունը նաև նպաստի ընդհանուր հմտությունների զարգացմանը, որտեղ նաև աշխատաշուկան էլ շատ անկանխատեսելի է եւ արագ փոփոխությունների արդյունքում ունիվերսալ մասնագիտներ են։ Այո, այո, եւ դա հիմա շատ կարեւորվում է աշխարհում, կոչվում է ընդհանրագետներ, այսինքն մարդիկ, որոնք ունեն այն առանցքային հմտությունները, եւ դրանց միջոցով իրենք կարողանում են մի ոլորտից անցում կատարել մյուսը։ Խոսեցիք ուսուցիչների աշխատավարձի մասին, այնց ֆանտաստիկ այդ ոլորտում դատական համակարգում բարեփոխումների ժամանակ պետությունը խիստ կարևորում է դատավորների աշխատավարձը, բազմապատի գերապատիկ ավելացնում է այն ակնկալիքով, որ դատավորները կաշառք չեն վերցնի։ Այդ դրամաբանությունը դպրոցում չկա, եւ մենք հետաքրքիր է, որ նաեւ ուսուցիչների աշխատավարձը այդպես բավականին համեստ է, բայց վերջերս մենք տեսանք այդ փաստը, երբ դպրոցի տնօրենը կաշառք էր պահանջել ստեղության ուսուցչից, եւ դա ճիշտ ասած վաղուց կա, ես ինքս էլ երբ ակտիվ լրագրող էի, գործընկերներից շատերը կաշառք էին տալիս դպրոցի տնօրենին եւ 3000-5000 դոլարի սահմաններում ընդունվում են, սակայն քանի որ նրանք այսպես խիզախություն չունեին հայտնելու, մենք էլ լրագրողներ չէին կարող այդ մասին անվանական գրել։ Հիմա ունենք այսպիսի իրավիճակ, երբ անգամ 2018-ից հետո, երբ պայքարը ծավալվել այսպես ասած կոռուպցիա եւ այլն դեմ, ունենք դարձյալ այսպիսի դեպք դպրոցում, ինչի հետ է կապում, երբ
աշխատավարձ չակնկալող մասնագետ ըստ էության դպրոցում շարցած է, պատրաստ է կաշառքով ընդունվել դպրոց։ Տեսեք, Հայաստանում եղավ մի պահ, դա երևի թե մոտավորապես 10-15 տարի առաջ էր, երբ որ ուսուցիչների աշխատավարձը հետևողական ձևը բարձրացվեց եւ հասավ մոտավորապես 80-90 հազար դրամի, եւ այդ ժամանակ, այսինքն 10-15 տարի առաջ, այդ աշխատավարձը այնքան էլ վատ չէր։ Եվ հենց այդ ժամանակաշրջանում մենք ունեցանք իրավիճակ, երբ շատերը ուզեցին մտնել դպրոց։ Եվ քանի որ արդեն առաջացավ այդ ցանկությունը, բնականաբար արդեն ներդրվեց այդ կոռուպցիոն համակարգը, որ ահա, եթե շատ եք ուզում, տեսեք, 4 հոգի ուզում է աշխատել ուսուցիչ, հա, ուրեմն եկեք տեսնենք ով վճարի իրան կվերցնենք։ Սա է հիմնական խնդիրը, բայց ասեմ, որ վերջին տարիներին իրավիճակը փոխվում է։ Ինչպես է փոխվում, նորից իներցիայով, էլի ասեմ, ոչ թե միջամտությամբ, փոխվում է այն առումով, որ հիմա արդեն, քանի որ մնացած ոլորտներում աշխատավարձերը բավական բարձրացան, իսկ կրթության ոլորտում շատ չնչին, հիմա այլևս մարդիկ չեն ուզում ուսուցիչ դառնալ։ Եվ հիմա նույնիսկ Երևան քաղաքի կենտրոնում գտնվող դպրոցները ուսուցիչ են փնտրում, այո։ Հիմա արդեն մենք այդքան էլ շատ ցանկացողներ չունենք, որոնք ուզում են ուսուցիչ աշխատել, եւ դժվար է ուսուցիչ գտնելը։ Ասեմ, որ առաջիկա տարիներին էլ ավելի է դժվարանալու, որովհետեւ նույն մանկավարժական բուհեր ավարտողների մի զգալի մասը ոչ էլ ուսուցիչ է ուզում աշխատել։ Ուղղակի իրենց պետք է այդ դիպլոմը այլ ոլորտներում աշխատելու համար։ Նաև թափուր տեղերն են քեզ մանկավարժական համալսարանում, այսինքն դա էլ է խնդիր։ Տեսեք, օրինակ մի հետաքրքիր բան ասեմ ձեզ, այս տարի մանկավարժական համալսարանի հոգեբանության բաժին ավելի շատ մարդ է ընդունվել, քան ասենք ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն, մաթեմատիկա, աշխարհագրություն, այս բոլոր մասնագիտությունները միասին վերծված։ Այսինքն հոգեբան աշխատելու ցանկություն մարդիկ ավելի շատ ունեն, քան դպրոցում առարկա դասա, մի քանի առարկա միասին, այդքան մարդ չի ընդունվել։ Այսինքն այս իմաստով առաջիկայում մեզ սպասվելու է հակառակ միտումը, քանի որ հիմա տնտեսության այլ ոլորտներում ավելի բարձր են աշխատավարձերը, ապա ուսուցիչ աշխատելու ցանկություն ունեցողները քիչ են։ Գումարած, որ հիմա նաև կտրուկ նվազել է հարգանքը ուսուցիչների նկատմամբ, եւ ուսուցիչ աշխատելը նաև դժվար է հոգեբանորեն։ Այսինքն ոչ միայն աշխատավարձն է ցածր, այլ դու զգում ես, որ երեխաները շատ անտարբեր են, չեն ուզում սովորել, սա էլ է ուսուցչին ընկճում, հա, որովհետեւ երբ որ դու դասավանդում ես, քեզ միայն գումար պետք չի, քեզ նաև պետք է, որ քո աշակերտները հետաքրքրվեն քո առարկայով, ուզենան սովորել, ու երբ որ դու դա չես տեսնում, դու ընկճվում ես։ Հետևաբար հիմա նաև ուսուցչի աշխատանքը, բացի ցածր վճարովի լինելուց, նաև իր մեջ արդեն ներառում է որոշակի այսպես հուսահատության, դեպրեսիայի էլեմենտներ։ Ըստ էության լրջագույն փոփոխություններ են պետք համակարգում, եւ դուք էլ համաձայնեք, սակայն ձեր հարցազրույցներից մեկում ինձ շատ այդպես դուր եկավ ձեր այս մոտեցումը։ Դուք կրթության նախարարությունը, կրթության չէ, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի առաջարկում եք այս պահին ոչինչ չփոխել, այսինքն քանի որ անիմաստ եք գտնում, եթե խնդրեմ, չեք այսպես բացի այսպես ենթաշերտերը։ Այո, տեսեք, ես ինչի նկատի ունեմ, ընդհանրապես կրթության ոլորտում շատ կարևոր է հասարակական միջավայրը։ Բոլոր այն երկրները, որոնք հաջողության են հասել կրթության ոլորտում, այդ հաջողությունը չի եղել միայն տնորենների, նախարարության, ուսուցիչների, դասախոսների ջանքերով։ Առաջին հերթին այդ ամենին մենք հասել ենք հասարակական, իրենք հասել են հասարակական միջավայր ստեղծելով, բարենպաստ միջավայր։ Կրթությունը էկոլոգիայի պես մի բան է։ Եթե միջավայրը ընդհանուր վատն է, այդ քո իրականացրած ռեֆորմները ոչ մի արդյունք չեն տալու։ Դրա համար ես կարծում եմ, որ այսօր մենք պետք է ավելի լայն մտածենք, հա, մենք պետք են հասարակական ռեֆորմներ։ Մենք արդեն կորցրեցինք այդ պահը, երբ որ կրթությունը փոխելով կրթության խնդիրները կրթության ոլորտում էին։ Հիմա մենք ունենք բավական վատ միջավայր։ Եվ երբ վատն այն է, որ երեխաները այս ամենը չտեսնում են,
Երբ որ երեխաները տեսնում են, որ քո հասարակության արժեքային համակարգը շատ վատն է, որ քո ազգային ժողովում տեղի են ունենում ծեծկրտուկներ, որ կրթություն ունեցող մարդը չի կարողանում հաջողության հասնել, իսկ կրթություն չունեցողը շատ դեպքերում հասնում է, ապա այս միջավայրում կրթությունը մի փոքր կրթական ռեֆորմը նմանվում է Սիզիփոսյան աշխատանքի։ Այսինքն դու ինչ-որ բան ես անում, փորձում ես երեխաներին ինչ-որ բան հավատացնել, և երեխան մտնում է սոցիալական ցանցեր և տեսնում է, որ այդ քո դասավանդածի ճիշտ հակառակը այսօր տեղի է ունեցել քո երկրում։ Եվ վերջ, քո ռեֆորմը լցվեց ջուրը։ Մենք գեղեցիկ խոսքեր ենք գրում դասագրքերում, չափորոշիչներում, բայց երեխաները չափորոշիչների մեջ չեն ապրում։ Երեխաները ապրում են հասարակությունում։ Քանի որ մարդկության պատմությունը ստեղծության պատերազմների պատմություն է, և շատ երկրներ պատերազմել են, պարտվել են, հաղթել են, սակայն պատերազմից հետո վերականգնվել են, ի՞նչ է կարծում ունենալով այն նախադեպերը, որոնք ունենք պատմության ընթացքում, Հայաստանին ի՞նչ ապագա եք կանխատեսում այդ առումով, որքանով ոչ այնքան կրթված իշխանական վերնախավ այդպես ձևակերպենք, ի վիճակի կլինի ստեղծել այն մթնոլորտ, այն միջավայրը, որը թույլ կտա այսպես պարտությունը օգտագործել որպես խթան, գուցե չակերտավոր առաջ նայելու։ Իսկապես դժվար իրավիճակ է, որովհետև այդ խաղաղության տարիները, որ մենք ունեինք, մենք ցավոք չօգտագործեցինք համակարգեր կառուցելու համար։ Այդ 25 տարին մոտավոր, այսպես ասած, Արցախում, երբ որ հարաբերական խաղաղություններ, մենք մի տեսակ զգոնությունը կորցրեցինք և այդ տրված ժամանակաշրջանը չօգտագործեցինք ուժեղ պետություն ստեղծելու համար։ Հիմա մենք հայտնվել ենք արդեն բավական ծանր իրավիճակում, երբ որ մի կողմից այս պատերազմի պարտությունը կա, տարածաշրջանի այս բարդ իրավիճակը, դեռևս շարունակվում են խնդիրները, և մյուս կողմից հիմա այս իրավիճակում, երբ որ դու պայթյունավտանգ իրավիճակում ես, արդեն քո համար շատ դժվար է լինելու ռազմավարական մտածելը, որովհետև երբ որ դու ասեղի վրա ես նստած, պայթյունավտանգ է, հիմա շատ դժվար է նստել, այդպես ռազմավարական ինչ-որ բաներ քննարկել։ Իհարկե, կողքից կարող ենք ասել, իհարկե պետք է անենք, ես էլ եմ համաձայն, պետք է անենք, բայց այս եռացող կացան, մեզ հիմա շատ խանգարելու է, որտեղ անընդհատ ինչ-որ բաներ են լինելու, որոնք չեն թողնելու, որ մենք երկարատև մտածենք։ Այդ պահը մենք կորցրեցինք, դա պետք է անեինք մինչև այս պատերազմը, երբ որ դու հաղթել էիր, դու այդ հաղթանակդ պետք է փորձեիր ինստիտուցիոնալացնել ուժեղ պետության ստեղծումով։ Բայց մենք այսպես հաղթանակի դափնիների այսպես վատնում արեցինք, հաղթանակի մսխում արեցինք և չկարողացանք կապիտալացնել այդ հաղթանակը ուժեղ պետություն ստեղծելու միջոցով։ Հիմա ես կարծում եմ, որ կրթության ոլորտում իհարկե մեզ պետք է, ամեն դեպքում համախմբում է պետք, և շատ կարևոր է որոշակիորեն նաև կրթության կառավարումը մի փոքր ոգևորող դարձնել։ Տեսեք, ինչը ինձ դուր չի գալիս, մի տեսակ կրթության համակարգի կառավարումը շատ իներտ է, այսինքն փաստաթղթեր ենք ընդունում, հետո հաստատում ենք, հետո ուրիշ փաստաթուղթ, այդ ոգևորությունը չկա, չես կարող կրթության համակարգը փոխել, եթե ուսուցիչը ոգևորված չէ, տնօրենը, ծնողը, այդ ոգևորության կրողը պետք է լինեն կառավարիչները, իրենց կերպարով, իրենց գիտելիքներով, մարդկանց հետ աշխատելու այդ իրենց էներգիայով, որը իրանք պետք է անեն, որովհետև տեսեք, մի շատ հայտնի խոսք կա, Չարլի Մյունգերի խոսքերից է, դա ամերիկացի հայտնի գործարար, ինքը ասում է, ինձ ցույց տվեք այդ մարդկանց մոտիվացիան, և ես կասեմ, թե այդ գործի արդյունքը ինչ կլինի։ Հիմա, երբ որ ես նայում եմ մեր կրթական համակարգում ուսուցիչների, դասախոսների, տնօրեն, ռեկտոր մոտիվացիան, ես չեմ տեսնում այդ մոտիվացիան։ Եթե մոտիվացիա չկա լավ աշխատելու, որտեղից լավ արդյունք լինի։
Դրա համար մեզ պետք է այսօր ոգևորություն, այսինքն համակարգի ղեկավարները ոչ թե պետք է նստեն կաբինետներում, ինչ-որ ընթացիկ հրդեհներ մարեն եւ այլն, այլ պետք է դուրս գան եւ գնան համակարգ, այսինքն ես երբ որ մտնում եմ Երևանի պետական համասարան, պետք է տեսնեմ, որ այսօր մեզ մոտ գալիս է վարչության պետ, փոխնախարար, նախարար եւ գալիս է մեզ իր կրթության գաղափարներով, կրակով մեզ ոգևորելու եւ ասելու, այ մենք նախարարությունում այսպիսի բաներ ունենք, եկեք համախմբվենք, եկեք սա տանենք առաջ։ Այս սա չկա, այսինքն ինչ որ հերթապակ հնարկումներ, բարձրագույն կրթության օրենք քննարկումը անցնում է շատ իներտ ինչ որ հարցերի վրա ֆիքսված, այդ ոգևորությունն է պետք էսօր։ Ճիշտ ասած, այդ ոգևորությունը ակնկալելն էլ այս պահին թերևս մի փոքր չափազանցություն է ձեր կողմից, այդուհանդերձ գուցե անհատները փորձեն այդ ոգևորությունը ստեղծել, այսինքն ես ցավով եմ արձանագրում, որ կառավարությունից կամ այս ազգային ժողովից, այսինքն այս որակի ինստիտուտներից կարծես թե այդ էներգիան չի գալիս դեպի հասարակություն, գուցե անհատները, հասարակությունը ինքը փորձի պես ինքնակազմակերպվել այս դեպքում, եթե կրթության ոլորտում դա աշխատի։ Իհարկե կարող է լինել, բայց մենք ունենք այդ պահը, ես հիշում եմ 2018-ի հեղափոխությունից հետո մեծ ոգևորություն կար այդ ժամանակ, երբ որ դու կրթության հետ կապված մի քննարկում էիր կազմակերպում, դահլիճը լեփլեցուն էր լինում, ասեղ գցելու տեղ չկար, մարդիկ ոգևորված էին, ուզում էին տեսնեին ինչ ա լինելու, հիմա ինչ ա, հետո ինչ ա, բայց մարեց այդ ոգևորությունը եւ նորից դարձավ ինչ որ պաշտպանողական մի բան, հա, նախարարությունը էլի փակվեց ներսում եւ սկսեց զբաղվել այդ ընթացի քարտեզը։ Ինչպես ազգային ժողովի դարպասները փակվեցին, այո, այդ պաշտպանողական այդ փակումը արդեն անջրպետ է ստեղծում, մոտիվացիան կորում է, համաձայն եմ հիմա, բայց դա որոշակի առումով ավելի երկար ճանապարհ է, եթե մենք մտածում ենք, որ ինչ-որ անհատներ, խմբեր, քաղաքացիական իրենք պետք է անեն, հա, դա բնականաբար շատ ժամանակատար է լինելու եւ իհարկե գուցե լուծումը հենց այդտեղից է լինի։ Տեսնելով մեր փորձագետների, կրթության փորձագետների պես նվիրված աշխատանքը, այդպես փոքրիկ հույս է առկայծում, որ հնարավոր է գուցե հենց անհատների միջոցով ինչ-որ բան փոխվի։ Պարոն Խաչատրյան, շատ շնորհակալ եմ հետաքրքիր եւ կարծում եմ օգտակար զրույցի համար։ Հիշեցնեմ, որ Հանրային լրագրության ակումբում այսօր կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանի հետ փորձեցինք հասկանալ, ինչ է մեր կրթության ոլորտը անվերջ վերադարձի փուլում։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հաջողություն բոլորին։ Շնորհակալություն։